վերջերս շատ դժվար դեպք եղել ունեցա գիտեք Շիրակի մարզում նույն ինքը տեսարանը ահավոր էր աղետ էր իրականում 7 մահ միանգամից մի դեպքում ունենալ բայց եկեք հաշվենք որ կարող էր գազելի վարորդի փոխարեն լինել մեկ այլ վարորդ եւ մենք ունենք ընդհանրապես 1 մահ այսինքն այդ պահին դժբախտաբար հայտնվել էր երթուղային գազելը որի մեջ գտնվում էին 13-14 ուղևոր Հարցը, այսինքն հետևանքները հաշվի առնելով կարող նույն հաջողությունով Ժիգուլի լիներ եւ մեքենայի ղեկին լիներ ընդհանրապես 1 հոգի եւ ինքը մահանար